Երբեք մի վրդովվեք, փետրվարի 16. Եթե անգամ ես ձեզ հետ բոլորովին խոսած չլինեի, դուք կվարսատրվեիք դարձյալ, առանձնացումի այս ժամերը ինձ տրամադրելու համար, երբ կարող եք լուր նստել ու իմ ներկայությանը սպասել. Սա նման է բնության գրկում թար մոտ շնչելուն. Լուր ու հանգիստ եղիր, կանգնիր իմ առջև ու սպասիր. Սովորիր ինձնից համբերություն, խոնարհություն, խաղաղություն. Երբ պետք է կարողանաք բացարձակ հանգիստ լինել, անկախ այն բանից, թե ինչ է պատահում ձեզ. Շատ ուշ եք սովորում անհրաժեշտ դասը. Հապշտապ գործերի, վազվզուքի ու մտահոգության ժամանակ լռություն փնտրելն իսկ մեծ օգուտ կտա. Անհանգիստ վիճակների ու հրմշտության մեջ անհնար է որևէ բան ձեռք բերել. Պետք է սովորեք հավասարակշռված ու հանգիստ լինել, անգամ ամենից բազմազբաղ օրերին.